Ողջույն, Սիվիլնեթի եթերում այսօր սեպտեմբերի 1-ին ընթառաջ զրուցելու ենք գիտելիքի ընդհանրապես կրթության հասանելիության խնդիրների մասին Հայաստանում եւ կրթության իրավունքի իրացման խոչընդոտների մասին եւ մեր քննարկման բանախոսներն են կրթության փորձագետներ Աննա Գևորգյան եւ Սերոբ Խաչատրյանը։ Շնորհակալ եմ գործընկերներ, որ միացել եք Սիվիլնեթին, Սիվիլնեթի առցանց եթերին եւ Տիկին Գևորգյան։ Տարիներ շարունակ մենք ձեզ հետ, այդ ու նաև Սերոբ պարոն Խաչատրյանի հետ զրուցում ենք կրթության հասանելիության եւ կրթության իրավունքների, հատկապես դպրոցականների շրջանում կրթության ուրեմն կրթական իրավունքների իրացման խնդիրների եւ խոչընդոտների մասին։ Տարիներ շարունակ մենք խոսում ենք, բայց ես մի փոքր թերահավատ եմ, որ մենք ունենք ռեալ լուրջ զարգացումներ այդ ուղղությամբ, այդ իրավունքների այսպես իրացման ուղղությամբ հավուր պատշաճի, ինչ ունենք այսօր, եթե մենք փորձենք, չգիտեմ, դիտարկել վերջին 5 տարիների զարգացումները, արդյոք ունենք դրական դինամիկա թե ոչ, բոլորին արդյոք Հայաստանում բոլոր դպրոցականներին, դպրոցահասակներին հասանելի է Հայաստանում կրթությունը թե ոչ, եւ նրանք ստանում են քիչ թե շատ ուրեմն կրթական իրավունքների իրացման նորմալ պայմաններ Հայաստանի տարբեր հատվածներում։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, իսկապես մենք այս խնդրի մասին շատ ենք խոսում եւ խնդրի դինամիկան երևի թե վերջի 2 տարվա ընթացքում շատ ավելի վառ տեսանելի եղավ, հաշվի առնելով այն համավարակով պայմանավորված իրավիճակը, որում որ մենք հայտնվեցինք, որը իրականում sense հայլային կերպով ցույց տվեց այն ամբողջ անհավասարությունները, որոնք որ մենք ունեինք կրթական համակարգում, դուրս հանելով կրթության իրավունքի իրացման մեծագույն խնդիրներ։ Մի քանիսը կարող եմ ուղղակի նշել երևի թե հաշվի առնելով այն իրավիճակը, որում որ մենք գտնվում ենք, դա երևի թե այն է, որ մենք այն հիմնական անջրպետը, որը որ մինչ այժմ էլ կար, մինչ համավարակը, այսպես ասեմ, կար անապահով եւ ապահով ընտանիքների երեխաների կրթության իրավունքի դեպքում, գյուղաբնակ, քաղաքաբնակ երեխաների կրթության դեպքում, բացի այն հիմնական անջրպետից, ի հայտ եկավ նաեւ թվային անջրպետը, որը որ եւս մի մակարդակ ավել բացահայտեց, այսպես կամ ցույց տվեց այն անհավասարությունները, որոնք որ կային, այսինքն այն փորձը իմ նշված խմբերի դեպքում կրթություն ստանալու ավելի մեծ խնդիրներ ունեցավ վերջին տարի ավել ընթացքում։ Այսքանը սկզբի համար կարող ենք հետո ավելի մանրամասն խոսել։ Անպայման այդ բոլոր կոմպոնենտներով հարցեր կլինեն, իհարկե, պարոն Խաչատրյան, ձեր կարծիքը։ Իհարկե համաձայն եմ, այստեղ խնդիրը հետևյալն է, որ ընդհանրապես ինչպիսին լինում է հասարակությունը, այդպիսին է լինում է կրթական համակարգը։ Այսինքն մեր հասարակությունը բավական բևեռացված է, ունենք մարդկանց մի խումբ, որը ըստ էության ամեն ինչ ունի, ունենք միջին խավ եւ ունենք նաեւ մարդկանց խմբեր, որոնք բավական խնդիրներ ունեն, այս նույն իրավիճակը արտացոլվում է նաեւ կրթության համակարգում։ Ունենք բավական այսպես լավ դպրոցներ, որոնք որակյալ կրթություն են առաջարկում երեխաներին եւ մատուցում, բայց մյուս բևեռում ունենք բավական լուրջ խնդիրներ, սկսած տարրական սանիտարահիգիենիկ պայմաններից, որ դպրոցներում բացակայում է, այդպիսի դպրոցների թիվը, այսպես ասենք, մի քանի տասնյակ է, 100-ից ավել նույնիսկ, ունենք նաև ուսուցիչների խնդիր արդեն, հատկապես էլի փոքր դպրոցներում, գյուղական դպրոցներում, որտեղ երեխաները չունեն ուսուցիչներ եւ հաճախ մեկ ուսուցիչը մի քանի առարկա է դասավանդում, ինչի արդյունքում ուսուցման որակը բավականաչափ տուժում է։ Նաեւ ունենք այսպես կոչված երկկոմպլեկտ եւ եռակոմպլեկտ դասարաններ, որտեղ նույնպես բավական խնդիրներ կան, այսինքն 3 դասարան, օրինակ ենթադրենք 2-րդ, 4-րդ եւ 7-րդ դասարանը միասին նստած դաս են անում եւ
Այստեղ իրականում երբեմն ուսուցիչը դասը բաժանում է 3 մասի, 15 րոպե մի խմբի հետ, 15 րոպե մյուս, ինչի արդյունքում բնականաբար այս երեխաների մատուցվող կրթական ծառայությունների որակը շեշտակի տուժում է։ Այսպիսի բազմաթիվ խնդիրներ ունենք, որոնք իհարկե լուծելու համար մեզ պետք է նաև տնտեսական զարգացում, մեծ ներդրումներ, հատկապես համայնքներում, գյուղերում, եւ իհարկե իմ կարծիքով ամենամեծ խնդիրներից մեկը, որ ունենք, նախադպրոցական կրթության համակարգում է, որտեղ այս անջրպետը արդեն սկսվում է այս ոլորտից, երեխաների մի զգալի մաս ընդհանրապես չի հաճախում մանկապարտեզ, որտեղ համայնքում չկա, ուրիշ խնդիր նաև նախադպրոցական կրթական ծառայությունների որակը, որտեղ այս ոլորտը տարիներ շարունակ անտեսվել է, չեն եղել մասնագիտական զարգացման հնարավորություններ, շինություններ եւ այլն, եւ արդեն երբ որ դու վաղ մանկության տարիներին կրթական ծառայություններ չես մատուցում, դու արդեն ըստ էության ամբողջ քո ապագա սերնդին հարվածի տակ ես դնում, որտեղ այդ բացերը հետո նույնիսկ դպրոցում շատ դժվար է շտկել։ Կարծում եմ սրանք են ընդհանուր խնդիրները։ Իսկ հարգելի գործընկերներ, իսկ կառավարությունը, նաև կրթության գիտության նախարարությունը, կրթության գիտության սպորտի եւ մշակույթի, եթե ավելի ճիշտ լինենք, ինչպիսի ծրագրեր են իրականացնում այդ ձեր նշած խնդիրների լուծման ուղղությամբ, հատկապես որ կրթական ծառայությունները գոնե քիչ թե շատ հավասարի մոտ հասանելի լինեն բոլոր բնակավայրերում, կամ բնակավայրերը ընդհանրապես կտրված են կրթական ծառայություններից, այնտեղից երեխաները շատ հաճախ ու ոչ միայն երեխաները, եթե ուսուցիչ էլ կա, ուսուցիչը եւս հաճախ հենց ոտքով են կիլոմետրեր կտրում, որպեսզի հասնեն հարևան գյուղ եւ հաճախեն դպրոց, եւ շատ հաճախ ուշանում են դասերի, չեն գնում եւ այլն, արդեն կարելի է պատկերացնել, թե դա ինչ խնդիրներ է ստեղծում հենց կրթության համար եւ այնպեսի եւ երաշխիքել չկա, որ հենց հարևան ուրեմն դպրոցի կրթօջախում իրանք ստանում են որակյալ կրթություն։ Այս խնդիրները լուծելու համար ինչպիսի քայլեր են ձեռնարկում։ Խոսվում է ֆինանսավորման աճի, խոսվում է դպրոցների վերանորոգման մասին, սեյսմակայունության խնդիրների լուծման մասին, բայց շատ հաճախ էլեմենտար ուղղակի ավտոբուս չի հատկացվում, որպեսզի այդ երեխեքը այդ գյուղից հասնեն հարևան գյուղ, բայց նաև եթե Երևանից դուրս գանք, կտեսնենք, ասենք Երևանում աշխատած եւ սպասարկված ավտոբուսների բավական մեծ գերեզմանոցներ կան, որոնք այնտեղ են գտնվում, թեպետ կարելի է դա գուցե կարելի է դա ռեստավրացնել եւ հատկացնել գոնե այդ գյուղերին, որոշակի որոշ ծրագրերի շրջանակներում դրանք իրականացնեն, մարդիկ կարողանան հենց դպրոցներ հասնել։ Հարցը հետեւյալն է, այդ ինչպիսի արդյոք կառավարության այդ ծրագրերը, ֆինանսական հատկացումները դրանք շատ լուրջ բովանդակային են եւ ուղղված են հենց այս խնդիրների սպասարկմանը։ Ընդհանրապես Տիկին Գևորգյան։ Ես մի նախաձեռնության մասին կարող եմ խոսել, որը ոչ իրականում հենց այս համավարակից հետո նախաձեռնություն է, կարծում եմ առիթը ստեղծվել էր եւ կարողացել են կառուցել այդ թվային տեխնոլոգիաների օգտագործմամբ ապահովելու այն առարկաների ուսուցումը, որը որ չի մատակարարվում կամ չի հասանելի չի երեխաներին տարբեր դպրոցներում, ինչքանով գիտեմ, համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ հիմնականում ոնց որ թե բանկի ֆինանսավորմամբ 101 դպրոց են առանձնացրել, որտեղ որ ապահովում է կրթությունը, ստեղծել են, այսինքն էլեկտրոնային ուսուցում այդ դպրոցում սովորող երեխաների համար, այն առարկաների, որտեղ որ ուսուցիչներ չկան, ֆիզիկա, քիմիա եւ այլն այդ առարկաների դեպքում կարծում եմ սա բավականին դրական նախաձեռնություն է իրականում, փորձելով օգտագործել այն հիմնական ռեսուրսները, որոնք որ ի հայտ են եկել վերջին տարվա ընթացքում եւ տարածել թվային տեխնոլոգիաների միջոցով գոնե այդ դպրոցների ուսուցումը, այսինքն նախապատրաստել մենթոր դպրոցներ, որոնք որ կիրականացնեն
այլ դպրոցների համար առարկաների ուսուցումը։ Սա մեկ նախաձեռնություն է, որի մասին որ դուք հարցը տալիս եք եւ իմ մտքով անցավ, որ նման նախաձեռնություն կա։ Ինչ վերաբերում է տրանսպորտային խնդիրներին, մենք այդ խնդիրների մասին բավականին երկարելի խոսել ենք, կառավարությունը ունի նման ծրագիր տրանսպորտային հասանելիություն ապահովելու թե աշակերտների, թե ուսուցիչների համար, անկեղծ ասած ես այս պահի դրությամբ գնահատում չունեմ, որպեսզի կարողանամ դրա ինչ որևիցե գնահատական տամ, գիտեմ, որ այդ ծրագիրը կա, գիտեմ, որ հատկացումներ կան, բայց թե ասել ինչքանով արդյունավետ կամ ինչքանով տեղին է դա աշխատում, այս պահին զերծ կմնամ որևիցե գնահատականից։ Իսկ 5-րդն կա հետազոտություն Հայաստան դպրոցահասակ երեխաների որ մասն է թերի կրթվում, այսինքն չի հաճախում, կրթությունից դուրս է մնում, կամ հաճախում է շատ այսպես խնդիրներով, որովհետև շատ գյուղեր կան, որտեղ երեխաները մանկուց արդեն անցնում են աշխատանքի, ուղղակի տարբեր տեղեր աշխատում են եւ գրեթե չեն հաճախում դպրոց։ Ինչքանով ես տեղյակ եմ, համապարփակ գնահատում չկա։ Միգուցե կան հատվածային ինչ-որ գնահատականներ տարբեր միջազգային կազմակերպությունների կողմից իրականացված, բայց ինձ հասանելի ամեն դեպքում համապարփակ տեղեկություններ, տվյալներ չկան։ Գիտեմ, որ կտակը, կրթական տեխնոլոգիաների ներազգային կենտրոնը նույնպես իրականացնում է նման մոնիտորինգային ծրագիր, որը որ փորձում է հետևել, թե ինչքանով իրացվում է կրթության իրավունքը, հա, ինչքանով երեխաները մնում են դպրոցում։ Ես նայել եմ 2018-19 թվականների տվյալները, դրանից հետո տվյալներից տեղյակ չեմ, ու այն փոքրածավալ տեղեկությունները, որոնք որ ունեմ, այդ թվականների համար խոսում են նրա մասին, որ մենք ունենք խնդիր երեխաների կրթությունից դուրս մնալու համար, հիմնականում կան մարզեր, որտեղ որ դա շատ ավելի ակնհայտ է երևում, հիմնական պատճառներն են սոցիալական ընտանիքի սոցիալական իրավիճակը, որը երկրորդ պատճառը, եթե ճիշտ եմ հիշում, կրթության առանձնահատուկ պայմաններ ունեցող երեխաների դեպքն է, ասենք հաշմանդամության առումով կամ այլ առանձնահատուկ պայմանների դեպքում։ Այս տվյալներն են, որոնցից որ ես տեղյակ եմ։ Այո, սոցիալական անապահով ընտանիքների դեպքում հատկապես դա ընդգծված է, ու այստեղ կարծում եմ պետք է ոչ թե ուղղակի փորձել այնպես անել, որ երեխան սովորի, այլ նաև պետք է ընդհանուր ընտանիքին զարգացնել եւ զորեղացնել, որպեսզի կարողանան երեխային ուղարկել հակառակ դեպքում որքան էլ ուղարկեն հենց կարիքը ստիպես նորից երեխային փորձելու են աշխատանքի մեջ մտցնել։ Խնդրեմ պարոն Խաչատրյան։ Մոտ 5 տարի առաջ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը Լոռու մարզում անցկացրեց հետազոտություն դպրոցից դուրս մնացած երեխաների հետ կապված եւ արդյունքները իհարկե բավական մտահոգիչ էին, այսինքն պարզվեց, որ միայն Լոռու մարզում ունենք մոտ 300 աշակերտ, որոնք դպրոցից դուրս են մնացել կրթությունից։ Մինչդեռ ասենք Հայաստանի պաշտոնական վիճակագրությամբ այդ երեխաների թիվը այսպես տատանվում է 200-250-ի շրջանում ամբողջ հանրապետության համար։ Մինչդեռ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամ միայն Լոռու մարզում հայտնաբերել էր մոտ 300 երեխա դպրոցից դուրս մնացած, իհարկե նրանց մի զգալի մասը 6 տարեկաններ էին, որոնք այսպես ասենք մտածել էին, որ երեխան դեռ փոքր է, մեղ կա դպրոց գնա, թող մի տարի ուշ գնա, մանավանդ եթե աղջիկ է, բանակի խնդիր չկա եւ այլն, նրանց մեջ այդպիսի մեծ խումբ էր կազմել այդ 6 տարեկանները, բայց ես վստահ կարող եմ ասել, որ իրականում մենք ունենք բավական այսպես շոշափելի թիվ դպրոցից դուրս մնացածների եւ նրանց թիվը կարծում եմ ավելի մեծացավ, երբ որ մենք 2017 թվականին 12-ամյա կրթությունը դարձրեցինք պարտադիր, որովհետև այստեղ ամենալուրջ կարծում եմ խնդիրներից մեկը ավագ դպրոցի հետ կապված հարցերն են, որովհետև շատ գյուղերում մենք չունենք ավագ դասարաններ, այսինքն դպրոցը հիմնական է, 9-րդ դասարանից հետո երեխան պետք է կրթությունը շարունակի կամ հարևան գյուղում կամ հարևան քաղաքի նախնական, միջին մասնագիտական հաստատություններում, որը ցավոք շատ երեխաների համար անհնար է, որովհետև ինչպես նշեցիք տրանսպորտի խնդիր կա հասնելու մարզ կենտրոն կամ հարևան գյուղ եւ ես կարծում եմ, որ այստեղ ամենայն դեպս ունենք մեծ թվով երեխաներ,
որոնք նույնպես դուրս են մնում կրթությունից եւ իհարկե կտակի այդ էլեկտրոնային համակարգի միջոցով հնարավորինս փորձ է արվում հետևել երեխաներին, որովհետև մի քանի տարի առաջ նույնիսկ այստեղ բավական խորամանկություններ էին արվում, այսինքն հատկապես մեծ քաղաքներում երեխան հիմնական դպրոցից վերցնում էր իր փաստաթղթերը, կեղծ ինքնաթիռի տոմս էր ներկայացնում, որ ինքը իբր մեկնում է Հայաստանից եւ իրեն անհրաժեշտ է 9-րդ դասարանի վկայականը, վերցնում էր այդ վկայականը եւ ոչ Հայաստանից էր մեկնում, ոչ էլ ավագ դպրոց կամ քոլեջ էր դիմում։ Բայց հիմա այս էլեկտրոնային համակարգը հնարավորություն է տալիս հետևել, որ ասենք չտալ երեխային փաստաթուղթը, քանի դեռ նա գրանցված չէ որևէ հաստատությունում, բայց ամեն դեպքում այս ամենով հանդերձ մենք ունենք նաև այսպես դուրս մնալու այլ ձև, երբ որ երեխան գրանցված է դպրոցում, բայց ըստ էության համարյա չի հաճախում կամ հազվադեպ է հաճախում, մանավանդ 12-րդ դասարանցիների շրջանում դա շատ դեպքերում հասնում է կատաստրոֆիկ թվերի 70-80% բացակայություններ, այնպես որ այստեղ խնդիրներ շատ կան։ Բայց դրական բաներից, որ ասեցիք, ես օրինակ դրական զարգացումներ եմ տեսնում նախադպրոցական կրթության հետ կապված, ամենայն դեպս մեծ թվով նախակրթարաններ են բացվում, վերանորոգման աշխատանքներ կան, նաև վերջին շրջանում ուշադրություն է դարձվում նախադպրոցական հաստատություններ ընդունվելու կարգին, մասնագիտական զարգացման խնդիրներին, այսինքն կարծեք թե նախադպրոցական կրթության ոլորտում կա որոշակի դրական տեղաշարժ եւ սա շատ կարեւոր է որ շարունակական լինի, որովհետեւ իմ կարծիքով այստեղ հիմքը այստեղ է եւ եթե վաղ մանկության շրջանում մենք լավ կրթական հիմք դնենք, հետո ավելի հեշտ կլինի երեխային կապել կրթության հետ։ Շնորհակալ եմ։ Մինչև 2018 թվականը կրթության ոլորտում կար այսինքն դպրոցական կրթության հատկապես նախաբուական կար հետևյալ մի միտումը, էլիտիզմի տարերի ներդրման միտումը, այսինքն կային շատ լավ դպրոցներ, որոնք նաև ստանում էին պետական աջակցություն, կային եւ կար մնացածը նրանց հետ համեմատած։ Իհարկե կան էլի լավ դպրոցներ, տարբեր բարեգործների, բարերարների միջոցներով, որոնք կառուցվել են իրականացնում եւ տարբեր նաև հայկական ուրեմն ծրագրերի շրջանակներով։ Ամեն դեպքում այդ ընթացքը, այդ ուրեմն էլիտիստական մոտեցումների ներդրման ընթացքը նոր կառավարությունը կարծես թե մերժեց այն ժամանակ, որ պետք չի գնալ այս ճանապարհով։ Տիկին Գևորգյան, ուր ենք հասել, արդյոք ռեսուրսները իսկապես ես գիտեմ որ դրանք քիչ են, բայց ամեն դեպքում ռեսուրսները իսկապես հավասարաչափ են բաշխվում եւ արդյոք ճիշտ է այս մոտեցումը, որ պետք չի ստեղծել այսպես կղզյակներ լավ ուսումնական որակյալ ուրեմն եւ լավ պայմաններով դպրոցական ծառայությունների կղզյակներ, մատուցման կղզյակներ եւ մնացածը լինի, այլ պետք է հավասարապես բաշխել բոլորին։ Հիմնական քննադատությունը մինչև 2018 թվականի պետության կողմից ամենայն դեպս հետ քաշվելուն պետական միջոցների ներդրմանը դպրոցներում նա էր, որ կարիք չկա առանձնացնելու այն դպրոցները, որոնք որ արդեն իսկ ունեն բարենպաստ պայմաններ եւ կարիք կա հավասարապես բաշխելու կրթական այն քիչ ֆինանսական միջոցները, որոնք որ ուղղում են կրթական հաստատություններին իրականում այս առումով դժվար հարց է, որովհետև դժվարանում եմ այս հարցին պատասխանել, որովհետև գիտեմ, որ այս վերջերս իրականացվում է բավականին շատ բարեփոխումներ են իրականացվում ֆինանսական դպրոցների ֆինանսավորման մեխանիզմների մեջ, բայց այս պահին շոշափելի արդյունքներ գրանցել երևի թե մի քիչ շուտ է հասկանալու համար, թե ինչքանով այդ միտումները կամ ֆինանսավորման բանաձևերի փոփոխությունը կարող է բերել որոշ արդյունքների։ Ես ամեն դեպքում հստակ կարծիք չունեմ դեռ դրա վերաբերյալ։ Ես էլիտիզմի հետ կապված մի բան եմ ուզում շեշտեմ, մինչև պարոն Խաչատրյանը միգուցե ավելի համապարփակ տեղեկություններ ունի դրա հետ կապված։
Հարցը իրականում նրանում է, որ մենք ունենք բավականին նորից գտնվելով այն իրավիճակում, որում որ մենք կանք, ես կարծում եմ, որ մենք ունենք բավականաչափ փորձ կուտակված տարբեր միջազգային դպրոցների, որոնք որ այս պահին Հայաստանում կան։ Եվ մենք կարիք ունենք գնահատելու այն միջազգային փորձը, որոնք որ իրականացվում է եւ համավարակի պայմաններում առկա առցանց ուսուցման անցման դեպքում այդ դպրոցները բավականին հաջող են իրականացրել այդ անցումը, այսպես ավելի քիչ ցավոտ է եղել իրենց աշակերտների համար անցումը առցանց կրթության։ Եւ ես օրինակ կարծում եմ, որ մենք կարիք ունենք գնահատելու, վերլուծելու այդ փորձը, որը որ իրականացվել է, որպեսզի հասկանանք, թե ինչ տարեր կարող ենք մենք վերցնել եւ տեսնել արդյոք դրանք կիրառելի են այլ դպրոցներում եւս։ Երևի թե այսքանը։ Շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Իհարկե որոշակի տենդենսներ կան այս ուղղությամբ։ Նախ ասեմ, որ Հայաստանը ոչ միայն Հայաստանում, աշխարհի շատ երկրներում կա այդ բաժանումը եւ դա երբեմն նաեւ ծնողների ցանկությունն է, այսինքն միշտ կան ծնողներ, որոնք պատրաստ են մեծ գումար վճարել իրենց երեխայի համար լավ կրթություն ապահովելու համար եւ դա ինչ որ առումով դրական է, ինչու, որովհետեւ ասենք իրենք նաեւ որոշակի բեռ են վերցնում պետությունից, այսինքն պետությունը այսօր կոնկրետ Հայաստան այդ երեխաների համար այդ երեխաներին նույնիսկ դասագիր չի տալիս, այսինքն ամեն ինչ այդ մասնավոր դպրոցները պետությունից վերցնում են իրենց վրա եւ դա գուցե պետությանը հնարավորություն է տալիս, որ ինքը ավելի շատ ռեսուրսներ ծախսի գյուղական դպրոցների կամ ավելի խոցելի խավի երեխաների համար։ Հիմա վերջին տարիներին ինչ փոխվեց կարևոր բաներից մեկը այն էր, որ դրվեց ուսուցչի աշխատավարձի որոշակի մինիմալ շեմ։ Ինչու, որովհետև նախկինում մենք ունեինք որոշակի անարդարություն, ասենք մեծ դպրոցներում պետական, որոնք ունեին շատ մեծ թվով աշակերտներ, հաճախ ուսուցիչը ստանում էր մեկ դրույքի դիմաց 120-130 հազար դրամ, իսկ ճիշտ նույն ծանրաբեռնվածությամբ փոքր դպրոցում աշխատող ուսուցիչը այդ նույն աշխատանքի դիմաց ստանում էր 80 հազար դրամ։ Եվ սա շատ մեծ անհավասարություն էր խոշոր դպրոցների եւ միջին փոքր դպրոցների միջեւ։ Հիմա էլ կա իհարկե, բայց գոնե կա մի շեմ, որից ցածր չես կարող վճարել ուսուցչին, այսինքն մեկ դրույքի դիմաց առնվազն 108 հազար պետք է վճարել։ Եվ սրա շնորհիվ իհարկե այդ անհավասարությունը դպրոցների միջև, որ առկա էր, հաղթահարվեց։ Մյուս փոփոխությունն էլ, որը որոշակի այսպես հնարավորություններ է տալիս դպրոցներին եւ էլիտիզմի դեմ պայքար է, դա ուրեմն դպրոցների, այսպես ասած, այդ լիցենզավորման կարգի վերանայումներ, քանի որ պարզվեց, որ շատ դպրոցներ ավելի շատ աշակերտներ են ընդունել, քան լիցենզիան թույլ էր տալիս իրենց, եւ դրվեցին որոշակի սահմանափակումներ, եւ քանի որ այդ ամեն ինչը արվում է էլեկտրոնային գրանցման միջոցով, հիմա այն դպրոցները, որոնք քիչ աշակերտ ունեին, այսօր հնարավորություն ունեն ավելի շատ ունենալ։ Այսինքն աշակերտական համակազմը հիմա մի փոքր ավելի համաչափ է աշխված։ Մենք առաջ ունեինք դպրոցներ, որտեղ 40-45 հոգանոց դասարաններ էին երկրորդ հերթով, երրորդ հերթով։ Հիմա կամաց-կամաց այդ լիցենզիոն պայմանների փոփոխությամբ փորձ արվում ավելի համաչափ զարգացնել կրթական համակարգը։ Իսկ ընդհանուր առմամբ իհարկե էլիտիզմը մեզ մոտ դեռ շարունակվում է եւ դա ինչ որ իմաստով հետևանքն է մեր սոցիալ-տնտեսական կառուցվածքի, այսինքն մեր միշտ կրթությունը որոշակի սոցիալ-տնտեսական կառուցվածքի արդյունքն է։ Եվ դրա լուծումը իհարկե շատ դժվար է կարգերով, բաներով, օրենքներով փոխել, դա փոխելու համար պետք է տնտեսական զարգացում եւ պետք է որոշակի համաչափ տնտեսական զարգացում։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ, սիրելի կազմակերպած քննարկմանը մասնակցելու համար։ Մենք խոսեցինք
գրության հասանելիության եւ գրության իրավունքների իրացման մասին Հայաստանում, որքանով են դրանք իրացվում եւ ինչ խոչընդոտներ են շարունակում մնալ եւ ինչպես են վերացվում կամ արդյոք վերացվում են այդ խոչընդոտները։ Մեր քննարկման բանախոսներն էին Աննա Գևորգյան եւ Սերոբ Խաչատրյան, իսկ այս քննարկումը Սիվնեթի եթերում հնարավոր դարձավ Հայաստանում ԱՄՆ դեսպանության աջակցությամբ։ Շնորհակալություն ձեզ, մինչ նոր հանդիպում։